Բարի ողջույն սիրելիներ։ Քրիստոս հարյավի մերելոց, ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Այսօրվա ընթերցումը սիրելիներ Հովանեսի ավետարանից է, որտեղ մեզ պատմում է Սամարացի կնոջը Տեր Հիսուս Քրիստոսի ունեցած երկխոսությունը կապված ջրորի եւ ջրի հետ։ Եվ Տեր Հիսուս Քրիստոս պատասխանում է Սամարացի կնոջը. Եթե դու գիտենայիր Աստծո պարգևները եւ թե ով է որ քեզ ասում է ինձ խմելու ջուր տուր, գուցե ինքը դարդարև նրանից կուզեիր եւ նա քեզ կենթանի ջուր կտար։ Սիրելիներ, ջուրը կյանք է, եւ մենք ամեն վարգյան այդ ջրից կախվածություն ունենք ապրելու հետ կապված։ Սակայն յուրաքանչյուր մեկս պիտի համեմատություն անենք, ինչպես որ ջուրն է մեզ անհրաժեշտ, այդպես առավել եւս Տեր Հիսուս Քրիստոսի պարգեված կենթանության ջուրը, որը մեզ մեր մեջ մի նոր կյանքի նշույլ է տնում, որը մեր մեջ մի նոր կյանք է սկսում։ Հետևաբար Սամարացի կնոջը տված տիրոջ պատասխանը այսօր յուրաքանչյուր մեկիս է ուղված, եթե մենք իմանայինք, թե մեզանից ով է ջուր ուզում։ Մենք պիտի ողորմության մեջ իրապես կարողանանք տեսնել Տեր Հիսուս Քրիստոսին մեր դիմացինի մեջ մարմնավորված, եւ եթե իմանանք, որ այդ մեկ բաժակ իրական ջուրը, եթե դիմացինին ենք հրամցնում, դրանով մենք կյանքի ջուրն ենք վերցնում Քրիստոսից, ապա ամեն վարգյան պիտի ճանանք, պիտի վազենք, պիտի շտապենք բարի գործելու եւ ողորմած լինելու։ Այնպես որ ջուր տանք մեր դիմացինին, աշխարհային մեր ունեցածը կիսվենք մեր դիմացինի հետ, վստահ լինելով, որ առավել մեծ քան այդ ջուրը, կյանքի ջուրը կա Տեր Հիսուս Քրիստոսի կողմից մեզ համար պատրաստված։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։